2017 թվականի հունվարի 18-ին Սյունիքի մարզի Կապան քաղաքի 18-ամյա բնակչուհուց հաղորդում է ստացվել առայն, որ 2017 թվականի հունվարի 18-ին ժամը 03-ի սահմաններում Կապան բժշկական կենտրոնի բժիշկը փորձել է սեռական ոտնձգություն կատարել իր նկատմամբ։ Նա դիմել էր իրավապահ մարմիններին, իրազեկելով այդ հանգամանքի մասին, ինչին անմիջականորեն կատարվեց միջամտություն։ Արդյունքում պարզվեց հետևյալը, որ ոտնձգություն իրականացնողը բժիշկն էր և այդ բժիշկը ձերբակալվեց։ Ձերբակալությունից հետո ամսի 29-ին հունվարի արդեն իրականացվեցին պատշաճ գործողություններ և համապատասխան ապացույցների բավարար հիմքերի առկայությամբ ներկայացվեց նաև մեղադրանքը այդ անձին և միջնորդություն կալանավորելու վերաբերյալ։ Միջնորդությանը զուգահեռ քննարկվում էր նաև կալանավորումը գրավոր փոխարինելու հարցը, որը ներկայացրել էր փաստաբանը, որը մերժվել է։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակում պարզվել է, որ բժիշկը գտնվելով ոգելից խմիչք օգտագործած վիճակում փորձել է սեռական հարաբերություն ունենալ նրա հետ։ Այս դեպքն ուշագրավ է մի կարևոր փաստով։ Հատկանշական է, որ անձը ինքն է նախաձեռնել նմանատիպ հաղորդում ներկայացնելու հարցը և ինքը դիմադրություն ցույց տվել բժիշկին։ Դիմադրությունը, որը որ ցույց է տվել այդ աղջիկը, կայանում էին ֆիզիկական այդ ուժը հաղթահարելուն և դիմադրելուն ուղված գործողություններով, մասնավորապես երբ որ հարձակումը տեղի ունեցավ, այդ աղջիկը կծել է բժիշկի ձեռքը, ջրով բաժակը շուռ է տվել նրա վրա, մասնավորապես այդ պետք է նշել, որ գործի քննության շրջանակներում քնիչների կողմից ընդ որում նշանակվել է նաև համապատասխան փորձաքննություններ, դատաբժշկական, դատահոգեբանական, որի արդյունքներում կպարզվի այդ պատճառված վնասների և ներկայացված դիմադրության մեխանիզմի համապատասխանությունը, բայց նախնական տվյալներով համապատասխան վնասվածքներ առկային բժշկի մոտ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ բռնաբարության փորձը տեղի ունեցել բուժհաստատությունում, արարքը որակվել է որպես ծանրացնող հանգամանքներում կատարված բռնաբարության փորձ։ Հիմքը կայանում է հետևյալում, որ բուժհաստատությունում գտնվող անձինք, մասնավորապես բուժվող և հետազոտվող անձինք, ինքնին կամ ֆիզիկական կամ հոգեբանական թույլ վիճակում են գտնվում և նրանք հատուկ պաշտպանության և հոգացության կարիք ունեն։ Դա է հիմք հանդիսանում, որ օրենսդիրը դեռ 2013 թվականին դա դիտել է որպես ծանրացնող հանգամանք։ Հաշվի առնելով այս գործի առանձնահատկությունները, գործի քննությունը հանձնարարվել է քնչական խմբին և քնչական խմբի քնիչների կողմից գործողությունները իրականացվում են զուգահեռ գործի ամբողջական լրիվ բազմակողմանի քննությունն ապահովելու նպատակով։ Մեր զրուցակիցը նշում է, որ բռնաբարության գործերի վերաբերյալ նկատվում է աճի միտում։ Եթե 2015 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետությունում քնչական կոմիտեի կողմից քննված գործերից 6-ն են ուղարկվել մեղադրական եզրակացությամբ դատարաններ, ապա արդեն 2016 թվականին ուղարկվել են 9 քրեական գործեր 11 անձի վերաբերյալ։